Առաջիկայում Հայաստանյան պոլիկլինիկաների աշխատանքային ժամերը կերկար են։ Նոր փոփոխությամբ հաստատություններում աշխատանքային ժամը կսահմանվի 3:07։ Առողջապահության փոխնախարարի խոսքով քաղաքացիների դիմում բողոքներն են նպաստել պոլիկլինիկաներում ժամերի ընդլայնմանը։ Մենք այստեղ առաջարկում ենք, որ ելի բժշկի ընդունելությունը լինի ժամը 9-ից մինչև 1:30 և 1:30-ից արդեն իսկ 19:00, իսկ ժամը 8-ից կաշխատեն լաբորատոր գործիքային, հա, մեր ուրեմն բաժանմունքը, որտեղ կլինի 1 կամ 2 բուժքույր ըստ պոլիկլինիկայի ծավալից եւ հերթագրված ռացիենտների ծավալից, որ եթե ես որպես աշխատող ժամ 10:00-ից հետո դիմեցի իմ բժշկին եւ բժիշկս գտա, որ ինձ պետք է հանձնել համապատասխան հետազոտություն, գրանցելով կոնկրետ ժամին 8-ին, 8:10, 15 եւ այլն, ես գամ առավոտ շուտ հանձնեմ համապատասխան անալիզները, գնամ իմ աշխատանքի եւ նորից կունենամ հնարավորություն 19:00-ին գալ եւ տեսնել պատասխանները եւ արդեն անցնել հետագա աշխատանքներին։ Առաջիկայում սպասվում է նաև շտապօգնության կանչի գրանցման փոփոխություն։ Փոխնախարարի դիտարկմամբ դեպքեր են լինում, երբ երիտասարդ հիվանդը 37.5 ջերմության պարագայում տուն կանչ է գրանցում։ Այդ մասը մենք փորձում ենք վերանայել եւ խստացնել, որպեսզի այդ տիպի կանչերը չլինեն, իրենք ավելի շատ ուղղորդված լինեն դեպի պոլիկլինիկա, իսկ մեր բոլոր քրոնիկ ռացիենտները, անկողնային ռացիենտները, ովքեր որ պետք է տնային պայմաններում են եւ որևիցե կերպ չեն կարող, այդ կանչերը պահպանվելու են, իրենց պատրոնաժ այցերը պահպանվելու են եւ որևիցե կերպ մեր ռացիենտները, մեր հիվանդները տնային պայմաններում չեն ծառայությունը չի թերանալու իրենց մասով եւ համապատասխան կոնսուլտացիաները, հետազոտությունները պահպանվելու են։ Այստեղ որևիցե խնդիր փորձեմ նշել, շեշտը դնելու, որ չի լինելու։ Ջումայանը հայտնեց, որ առաջիկայում կներդրվի նոր ծրագիր, որի միջոցով հնարավոր կլինի այնպես անել, որ որոշ դեղեր դուրս գրվեն միայն պարտադիր էլեկտրոնային դեղատոմսով, այսինքն խիստ բժշկական ցուցումով։ Դրանցից են լինելու հակաբիոտիկները, որոնց բաց ձևով շրջանառությունը ըստ փոխնախարարի վնասում է քաղաքացիների առողջությունը։ Լենա Կարապետյան, ԺՄԼ-ի հեռախոսակից։